Pan Armenian Media դպրոց, երեք տարում մենք ընդունել ենք ուսանողների 5 սերունդ և հնարավորություն տվել սովորելու իրենց երազանքի մասնագիտությունը։ Եվ ահա մենք սկսում ենք նոր ընդունելություն, ձեզ արդեն ծանոթ բաժիններով։ Հերուստա ռադիո լրագրություն, պրոդյուսերական աշխատանք, ռեժիսուրա, սցենարական աշխատանք, PR, գովազդ, մարքեթինգ, մոնտաժ, օպերատրություն, հնչյունային ռեժիսուրա, սպորտային մեկնաբան, երկարվեստի ստուդիա, հերուստատեսային դիմահարդարում, դերասանական արվեստ և ուշադրություն այս ցանկին ավելանում են նոր երկու բաժին՝ բեմադրող նկարիչ, ադմինիստրատոր, գծային պրոդյուսեր։ Լավագույն ուսանողներն արդեն աշխատում են մեդիադաշտում։ Շտապեք այցելել 3w.pamk.am կայք, լրացրեք հայտադիմումի օրինակը կամ զանգահարեք 055 558 558 Pan Armenian Media դպրոց։ Ձեր գիտելիքը մեր ապագան է։